հաջորդ դեպքը, որ ասում ես մեքենա վարում ես, մեքենա վարում եմ, քույրիկս կողքս նստած է, գնում ենք արդեն Դիլիջանի ճանապարհին անցնելուց, մեկ էլ 96 095 Ես դե վախեցած առաջին բանը որ անում եմ, այդ ման եմ գալիս վարորդական իրավունքը, որ առաջին այդ են ցույց տալի։ Բան քույրս ասում է՝ ուրա, ասում եմ՝ ուրա, ասում եմ՝ ուրա, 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 Քանդում են, հա։ Արդեն այդ ոստիկանը սենց մոտենում է, ասում եմ՝ լավ, սպասի, դուրս գամ գոնե բարևեմ։ В общем, դուրս եմ գալի, ասում եմ՝ բարև ձեզ, սենց ամ, արի, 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 արի։ Ու սենց քրոջս տեսանկյունից եմ պատմում, ասում եմ, ես սենց ավտոն նստած, տեսնում եմ ոստիկանը գալիս է, արի, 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 արի։ Ասում արի, արի, մի քիչ հետ արի, ավտոն է, էլի ասում։ Ահա, ջեր, արի, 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 մի խոսքով սենց ինձ գրկում ամուր սենց համ, առավոտը ստորի տեյնա է, ասի ես չեմ լնի, որ Սուսիկին չկանգնացնեմ։ Ու ես Բայց ոնց է Տեսել ա, որ ես գալիս ասում է եմ, դեռ ճամփի։ ասեմ, վարորդական իրավունքը չեմ գտնում, որտեղ ասեց, դու ընդհանրապես խնդիր չունես, մինչև Դիլիջան ճամփեն բաց